Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների նախագահի հատուկ օգնական ազգային անվտանգության խորհրդի Եվրոպայի հարցերով գլխավոր տնօրեն Մայքլ Կարպենտերին և Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիս Բոնոին։ Մայքլ Կարպենտերը վարչապետին է փոխանցել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նամակը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին վերաբերող հարցեր։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի պատրաստակամությունը ստորագրելու խաղաղության պայմանագիր արդեն համաձայնեցված հոդվածների հիման վրա և շարունակելու հետագա քննարկումները։ Նիկոլ Փաշինյանը համոզմունք է հայտնել, որ պայմանագրի ստորագրումը կնպաստի փոխվստահությանը և դրական ազդակ կհաղորդի որտի մյուս հարցերի քննարկման ու համաձայնության հասնելու գործին։ Մայքլ Կարպենտերը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները ողջունում է Հայաստանի նպատակադրումը ու քայլերը ի նպաստ խաղաղության և կայունության հաստատման, կարևորել սահմանազատման գործընթացն ու կանոնակարգի ստորագրումը, նշել Միացյալ Նահանգների պատրաստակամությունը հետագայում ևս նպաստելու տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովմանը։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշրջափակման հնարավորությունների շուրջ։ Մայքլ Կարպենտերը ընդգծել է Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Արարատ Միրզանը ևս ընդունել է Միացյալ Նահանգների նախագահի հատուկ օգնականի պատվիրակությանը։ Միրզանը ընդգծել է Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ուղղությամբ Հայաստանի կողմից գործադրվող ջանքերը տարածաշրջանում կայուն խաղաղության հասնելու գործում Հայաստանի շահագրգռվածությունը, նշելով, որ վերջինս իր հստակ արտահայտումն է գտել հնարավորինս սեղմ ժամկետում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքման հարցում։ Հիշեցնենք, որ երկու օր առաջ Միացյալ Նահանգների նախագահի հատուկ օգնական ազգային անվտանգության խորհրդի Եվրոպայի հարցերով գլխավոր տնօրեն Մայքլ Կարպենտերը Միացյալ Նահանգների նախագահի նամակն էր փոխանցել նաև Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևին։ Ինչ պայմաններ է Ալիևի առջև դրել Բայդենի օգնականը թեմայի շուրջ գործընկերս Վագն Հակոբյանը զրուցել է Ազատ Քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուդյանի հետ։ ներկայացնենք զրույցից հատված։ Դուք ձեր խոսքում ասացիք, թե Արևմուտք քաղաքանդա շտապեցնում է Ալիևին, որպեսզի խաղաղության պայմանագիր ստորագրի, բայց մյուս կողմից տեսնում ենք, որ Ալիևն այդքան էլ չի շտապում, որովհետև անընդհատ նույն պատճառն է բերում նորից սահմանադրություն, ինչ հանդիպում էլ ուզում է տեղի ունենալ։ Անգամ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ուղերձեղեց, բայց կարծես թե դեռևս սայլը տեղից չի շարժվում, այսինքն դրանք ազդեցություն չունեն Ալիևի վրա, գոնե հրապարակայինորեն, կամ անգամ փաստացի չենք տեսնում, որ Ալիևը կոնկրետ ինչ-որ կառուցողական որևէ դաշտ գա։ Դե տեսնենք, հիմա օրինակ Միացյալ Նահանգների նախագահի վերջին ուղերձը ամենակոշտն էր, թվում է, թե ինքը բավականին այսպես գեղեցիկ և փափուկ է ձևակերպված, բայց շատ կոշտ է ինքը իր բովանդակության մեջ, կոպիտ ասած նախ ասվում է, որ ճիշտ է ասվում է մինչև տարեվերջ ցանկալի է, որ ստորագրեք, բայց դա ակնհայտ է, որ չի ասվում մինչև COP29-ը, որովհետև արդեն դա լրիվ շանտաժ կլներ այն կոնտեքստում, որը մնացած բաներում գրված է, որտեղ ընդդեմ ինչը ասում, ասում է իմ օգնականը կգա, ձեզ պայմանները կբերի, կներկայացնի։ Պայմանները, այսինքն ինչ պայմաններում դու պետք է այդ ամեն չստորագրես, այդ նշանակում է նաև հետևանքները, եթե չստորագրես։ Ասում է COP29-ը լավ հնարավորություն է աշխարհին, համաշխարհային հանրությանը ցույց տալու քո խաղաղ նպատակների մասին, հա, ցույց տալու, որ խաղաղ ես նպատակները քո խաղաղեն։ Այդ նշանակում է, որ եթե չես ստորագրում, ուրեմն դու մեզ և համաշխարհային հանրությանը ցույց ես տալու, իսկ մենք նաև համաշխարհային հանրությանը կբացատրենք դա, եթե ովը չհասկանա, որ դու ոչ թե խաղաղության նպատակ ունես, այլ պատերազմի։ Իսկ նրանք, ովքեր որ պատերազմի նպատակ են ունենում, բնականաբար արդեն դառնում են թիրախ Արևմուտքի համար, որտեղ Արևմուտքի և Ատլանտյան խարտիայի հիմքում է ընկած խաղաղ ճանապարհով բոլոր հարցերի լուծելը, և ընդհանրապես խաղաղությունը բարձրագույն արժեքներից մեկն է, որը որ Արևմուտքը ամենքերպ փորձում է պահպանել։ Եվ վերջում, պան Խուրշուդյան, դուք ևս, ժողովրդական ուժերի հարթակը ևս մտահոգություն է արտահայտել, որ COP29-ից հետո հնարավոր է, որ Ադրբեջանը դիմի արկածախնդրության։ Այդ դեպքում ինչի համար են Եվրամիության դիտորդները, եթե պիտի այդ զսպիչ դերը չունենան, դուք էլ ասում եք գնանք Եվրամիություն։ Եթե Եվրամիությունը այստեղ դիտորդներ ունի, եթե չի կարողանալու այդ անվտանգությունն ապահովել, այդ դեպքում չի փլուզվում այդ Եվրամիության մեր թիկունքում լինելու այդ թեզերը։ Հենց Ադրբեջան
Ադրբեջանի, եթե նման քայլի դիմի Ադրբեջանից նման ռիսկ այո կա, եթե նա դիմի, դա կլինի իհարկե հարցակում նաև Եվրամիության դեմ։ Դա ակնհայտ է, եւ երբ մենք ասում ենք, որ ամեն դեպքում այդ ռիսկը կա, մենք ոչ թե ասում ենք, որ այդ դադարել է այդ գործոնը ազդեցություն ունենալ Եվրոմիության դիտորդների, այլ ասում ենք, որ Ադրբեջանը կարող է այդ գործոնի վրայով անցնի, իսկ դա կարող է մենակ մի դեպքում տեղի ունենալ, երբ որ ինքը արդեն հաշվարկել է, որ ինքը գնում է դեպի Ռուսաստան, նստելու է ռուսական նավ եւ նաեւ հեռանկարում խորտակվելու է ռուսական նավի հետ միասին։ Ես միշտ ասել եմ, որ նման հարցակման վտանգը կա, դա կարճաժամկետ կտրվածքով մեր համար մեծ ռիսկ է վտանգ, բայց երկարաժամկետ կտրվածքով Ադրբեջանի համար կործանման ուղիղ ճանապարհ է։ Բայց ես չգիտեմ Ալիևը ոնց է հաշվարկում, կարող ենք ասում եմ, դե ես մեկը ավտոկրատ եմ, չեմ կարող ժողովրդավարանալ, արևմուտքի ինձ անդադար ժողովրդավարություն է պահանջում, որ ես ներսում անեմ, եթե ես այդպիսի ռեֆորմներ անեմ, ինձ կարող է հանեն վաղը հեղաշրջման, ավելի լավ է ես իմ կյանքի ինչ մնացել է, Պուտինը ոնց է անում, հա, ձգեմ Ռուսաստանի հետ, հետո էլ ինչ ուզում է, տեղի ունենա, և այդ մենակ կոնտեքստում, այդ ձևով մտածելու դեպքում ինքը կարող է այդ հարցակմանը գնալ։ Ես չեմ կարծում ամեն դեպքում, որ այդ ռիսկը այսպես 50%-ից բարձրեն, նույնիսկ COP20-ից հետո, որտեղ ինքը բավականին հաշվենկատ է եւ զգուշավոր, Ալիև, ինչքան էլ թվում է, թե իր ռետորաբանությունը այսպես քաջ Ամերիկայի հասցեին քննադատություն, հա, Եվրոպայի եւ այլն, բայց ինքը բավականին զգուշավոր է եւ նման քայլի, նման արկածախնդրության գնալու այդպիսի մեծ պոտենցիալ չեմ տեսնում, բայց կա, ռիսկը կա, բավականին մեծ է։ Են հաշվի առնելով, որ ինքը սպասում օրինակ Միացյալ Նահանգներում ընտրությունների, կարող է Տրամպ ընտրվի Վրաստանում, եթե Իվանիշվիլին ոչ միայն ընտրվի, այլ նաև վատ ձևով ընտրվի, այսինքն կեղծելով ու դա բերի ինչ-որ խժդրությունների, որի արդյունքում Ռուսաստանը իր ազդեցությունը կտարածի, այսինքն Հայաստանը, Ադրբեջանը կարող է մտածել, որ Հայաստանը արդեն պարկի մեջ է, և կարելի է հարցակվել, դե ոչինչ, որ արևմուտքի հետ էլ հարաբերությունները խզի և սանկցիաների տակ բնականաբար ընկնի, իր համար այդպես կարող է ինքը հաշվարկել։ Մենակ այդ դեպքում, հա, բայց այդ սանկցիաները հումենակ են 60 բան կոնգրեսականների առաջադրված սանկցիաները չեն, որ մահակի պես կախել են իր գլխին։ Ես կարծում եմ, որ Բայդենի օգնական այն պայմանները, որ բերելու է Ալիևին, այնտեղ շատ ավելի լուրջ սանկցիաների մասն է խոսք գնալու, ընդհանուր էներգետիկ սանկցիաները, որովհետև Ռուսաստանի վրա արդեն դա արդեն կիրառում են, և ըստ չի, որ դժվար մարսեց արևմուտքը, չնայած Ռուսաստանը տասնապատիկ ավելի մեծ ցավալների գազ եւ նավթ էր միջազգային շուկա եւ արևմուտք վաճառում։ Ադրբեջանը ինչ է, որ չկարողանան մարսեն, հա, եթե հասնի դրան, որ ուզենան սանկցիա կիրառեն։ Միջև հիմա չեն կիրառել, որովհետեւ դեռ պահում են այդ կապը Ալիևի հետ, դեռ հույս ունեն, որ Ալիևին կարող են բերել կոնստրուկտիվ դաշտ, եւ նաեւ այդ էներգետիկ եւ այլն պրոյեկտները, որ մենակ Ադրբեջանի նավթի հետ չի կապված, այլ նաեւ թուրքմենական նավթը Ադրբեջանով եւ Հայաստանով տարածելու, հա, այդ բոլորը ուզում են իրականացնել։ Հիմա Ալիևին ասում է, մի խոսքով, դու հիմա այդ պրոյեկտները ուզում ես տապալես մեր բոլորի արևմուտքի շահերից բխող հսկայական պրոյեկտները, որը որ Բաքու ջեհանին համարժեք ծավալներ են ապահովում, դա է դեմ տվել Ալիևին, և ես կարծում եմ Ալիևը լրջագույն այսպես ջրբաժանի առջև է կանգնած, և իր որոշումը ինձ թվում է մոտ շատ մի կարճ ժամանակում մենք կիմանանք։ Խորհրդարանը հաստատել է Ադրբեջանի և Հայաստանի համանասատման պետական հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը։ Քվեարկությանը մասնակցել են միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները։ Կանոնակարգը վավերացնելու մասին հարցը երեք թեժ քննարկման առարկա էր դարձել խորհրդարանում։ Ազգային ժողովի հերթական նիստը հենց մեկնարկից լարված ստացվեց։ Իշխանական և հնդիմադիր թևերի առաջին ընդհարումը եղավ, երբ ազգային ժողովի նախագահը ներկայացնում էր նիստերի օրակարգը, որի մաս էր կազմում երեք գլխադասային հանձնաժողովի նիստում բավականին լարված մթնոլորտում անցած քննարկումը սահմանազատման հարցերով հայկական ու ադրբեջանական հանձնաժողովների համատեղ գործնեության կանոնակարգի հաստատման մասին։ Փորձում եք ձեր վարկագիծը, որը ոչ ավել, ոչ պակաս հենց բնութագրում է դավաճանական վարկագից, արդարացնել դիմացինի ազգանվեր գործունեությունը մանիպուլացիայի ենթարկելով։ Ըստ իս դավաճանությունը բանակը թալանելն է, ըստ իս դավաճանությունը ընտրություններ կեղծելն է, դրա մեջ բուրըն մասնակցություն ունենալը, երկիրը թալանելը եւ այլ եւ այլը, որը որ ոչ վաղ անցյալում դուք շատ առնվազն տեղյակ եք եղել կամ չեմ ուզում ասել մասնակից եք եղել։
Հայկական ու ադրբեջանական հանձնաժողովների համատեղ գործնեության կանոնակարգը հակասահմանադրական է և հակաօրինական, և ոչ մի կերպ չի առնչվում մեր հազգային պետական շահերի պաշտպանության հետ, արդեն ամբյոնից իր ելույթում հայտարարեց Արմեն Ռուստամյանը. Ըստ այդմ, Հայաստան խմբակցությունը այս հակաօրինական գործընթացին չի մասնակցելու, որտեղ մասնակցությունը կարող է մեկնաբանվել նաև իրավաչափության ճանաչում, ուստի մենք ոչ քվեարկությանը, ոչ էլ քննարկմանը չենք մասնակցելու։ Ռուստամյանին հակադարձեց Ալեն Սիմոնյանը, հիշեցնելով, որ գործընթացը ավարտված է համարվում, երբ կողմերը ներքին ընդհացակարգերից հետո փոխանակվում են համապատասխան արձանագրություններով։ Ես հասկանում եմ, դուք ուզում եք, որ Հայաստանը սահման չունենա, Հայաստանը պետականություն չունենա, կախված լինի որևիցե բանից, շրջաբերական եք պտտեսնում, որը որ թույլ չի տալու Հայաստանի Հանրապետությանը, որպիսի թույլ չտաք Հայաստանի Հանրապետությանը, որ Հայաստանի Հանրապետությունը սահման ունենա, և դեմագոգիայով զբաղվում եք դուք, դուք քննարկումներին կարծեմ հայտարարեցիք, որ չեք մասնակցում, չէ՞, մի մասնակցեք քննարկմանը, ընդհանրապես ցեղ գալիս եք, ինչ եք անում, ոչ մեկ չգիտի։ Կրկերը չանդարտվեցին, Արմեն Ռուստամյանը ընդդիմության տեսակետը ներկայացնելով հորդորեց, որ եթե հարցը մտցրել է կորակարգ, սպասեք, մինչև պարզ լինի Ադրբեջանը ինչ է անում։ Չի վավերացնի, մի վավերացրեք, կվավերացնի վերապահումներով, անդրադարձեք այդ վերապահումներին, սրա մասին է խոսքը, ինչ եք իզուր տեղը ստեղ դրել ճորոմա բանությամբ զբաղվում և դեմագոգիա անում։ Թող չվավերացնի, չի վավերացնի, ուժի մեջ չի մտնի սա։ Ինչն է խնդիրը, այսինքն եթե մենք հիմա վավերացնենք, պարզվի Ադրբեջան չի վավերացնում, այդ համաձայնությունը կհամարվի տեղի չունեցած, վերջ։ Հաջորդ հարցը, ձեր պնդումն է նա, որ սա վատ բան է Հայաստանի համար, այսինքն այս կանոնակարգը ըստ ձեզ, չգիտեմ, դավաճանական է, կոլաբորացիոնիստական է, վտանգի տակ է դնում Հայաստանը։ Լավ, եթե դա վատ բան է մեր համար, ինչի՞ չպետք է վավերացնի Ադրբեջանը ձեր դրամաբանության շրջանակներում։ Մենք ձեր շրջաբերականից շատ լավ հասկացել ենք սահմանազատման մասին ձեր վերաբերմունքը։ Մեջը էլի սպիտակով, սևով սպիտակի վրա էլի գրած է. Սահմանազատումը երբեք չի կարող բխել Հայաստանի Հանրապետության շահերից։ Հաջորդ տողով կամ մի քանի տող ներքև գրած է, որ լավ կլինի, որ հնարավոր միության դեպքում Հայաստանը միանա Արցախի հետ, նկատի ունենալով, որ Հայաստանը մտնի կամ Ռուսաստանի կազմի մեջ, կամ Միութենական պետության կազմի մեջ։ Դա կարելի հասկանալի է բոլորի համար։ Հիմա այստեղ գալիս է ինչ որ հայրենասիրական ճառեր եք ասում։ Նպատակը մեկն է՝ Հայաստանի ներգրավել հերթական ագրեսիայի մեջ, որովհետև ինչքան վատ Հայաստանի Հանրապետությանը, այդքան լավ ընդդիմությանը։ Խորհրդարանի փոքրամասնությունը հեռացավ դալիճից, ինչին իշխանական թևը արձագանքեց, թե ընդդիմությունը հասելիք չունի։ Գիտեք, որ լիագումարնիստերի ելույթների ժամանակ պարզապես ջախջախվելու եք, բան չի մնալու, չնայած բան չի էլ մնացել, որ մնա ձեր քաղաքական բանից, պոտենցիալից, դրա համար չեք մնում։ Սա ընդդիմության հերթական փախուստն է պատասխանատվությունից, որովհետև ինչպես յուրաքանչյուր այսպիսի կարևոր դեպքում ընդդիմությունը փախնում է կարևոր որոշումներ կայացնելու, թեկուզ դեմ քվեարկելով, բայց կարևոր որոշումներ կայացնելու պատասխանատվությունից։ Կանոնակարգը վավերացնելու նախագիծը, ինչպես եւ 3 գլխադասային հանձնաժողովում մանրամասն ներկայացրեց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, հետո պատասխանեց հարցերի։ Չի բացառվում, որ այս կանոնակարգ իրականացման ընթացքում որոշակի էսկալացիոն ռիսկեր լինեն։ Ինչպես են հանձնաժողովները համաձայնեցրել նման հարցերը։ Կանոնակարգի հիմնական ֆունկցիան հենց կայանման նրանում, որ վեճերը լուծվեն ոչ թե ռազմական գործիքակազմով կամ ուժային, այլ լուծվեն այն հարթակում, որը հավանության արժանանալու պարագայում կստեղծվի։ Սա այո երաշխիք է, և մեր քաղաքացիները առնվազն մեկ բան կարող են վստահ լինել, որ պրոբլեմային խնդիրները լուծվելու են քաղաքակիրթ բանակցությունների միջոցով իրենց համար հասանելի տեղեկատվության և հրապարակումների միջոցով, այլ ոչ թե անսպասելի ռազմական կամ ուժային ճանապարհով։ Նախագծի համազեկուցողը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանն էլ նշեց, որ հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել, նաև ընդգծեց, որ փաստաթուղթը կողմերի միջև առաջին երկկողմ քաղաքական պայմանագիրն է։ Քննարկումների վերջում ելույթ ունեցավ նաև ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Սա
հեշտ ճանապարհ չի, սա բարդ ճանապարհ է, սա զողողությունների ճանապարհ է, բայց միևնույն ժամանակ սա հաղթանակի ճանապարհ է, հաղթանակի խաղաղության, հաղթանակի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և տարածքային ամբողջականության։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի BRICS-ի գագաթնաժողովին, այս մասին հայտնել է վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը։ Իհեսցնենք, Կազանում այսօր մեկնարկում է BRICS-ի 16-րդ գագաթնաժողովը Ռուսաստանի նախագահ Պուտինի նախագահությամբ, դրան կմասնակցի ավելի քան 30 երկրի ներկայացուցիչ։ Գագաթնաժողովի օրակարգում են ճգնաժամերը, բազմաբևեռային ձևավորումը և BRICS-ին նոր պետությունների անդամակցության հարցը։ Առայժմ մայիսկանը կհանդիպենք ժամը 15-ին։